Նույն Թրամփը ասեց, որ եւ Պուտինը, որ իրանք բլոգերների վրա շատ են հենվում։ Ներողություն, ես չեմ այդ բլոգ, դա բլոգեր չի, դա բլոգինգ չի։ Բլոգինգը դա այն է, երբ որ դու կանոնավոր վարում ես ինչ որ օրագիր, չէ, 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 չէ։ Բլոգինգ չի։ Սա, Սյուսի ջան, աշխարհում նոր տենդենց է, որը աշխարհում սկսել է 2010-ից հետո ու մեր մոտ նոր-նոր հասնում է, որը կոչվում է նոր սերնդի եւ նոր տեսակի մեդիա, որը լրատվամիջոց չի։ Լրատվամիջոցի ԶԼՄ-ի ու մեդիայի մեջ տարբերությունը այլևս էական է։ Լրատվամիջոցը դա լուր հայտնողն է։ Մեդիան դա կարծիք ձևավորողն է եւ բանն է։ Այսօր մենք որպես ոդքասթավար, այսպես ասած, հա, ոդքասթ վարող, դե տենց, հա։ Ոդկաստավար։ Ոդքաստեր են ասում անգլերեն, չգիտեմ։ Առանց, նորից եմ ասում, առանց բան անելու, համեստություն անելու, ասեմ, որ դաշտում առաջիններից ենք քաղաքական, մենք ենք եղել Կարպիսենց հետ նույն օրն ենք սկսել, չգիտեմ ով առաջին եղել, էական չի, բայց հաստատ առաջի քաղաքական ոդքասթն է մեր եղել, եւ բաց այն բացառիկ քաղաքական կոնտենտ տրամադրող թողարկումն է, որը ուղիղ եթերում է գնում։